Վերջի տարիներին, գրեթե մոտ 1 դար եթե ոչ ավել, քննարկվում է թե որն է շաբաթվա 7-րդ օրը և ինչի համար պետք է պահել այս պատվիրանը և ընդհանրապես այն որ պատվիրանն է։ Սկզբի համար ասեմ, որ այն 10 պատվիրաններից մեկն է, 4-րդ պատվիրանը։ Այն գրված է Ելից 20-րդ գլխի 8-րդ համարում։ Հիշի շաբաթ օրը, որպեսզի սուրբայես այն, 6 օր պիտի աշխատես և պիտի կատարես քո բոլոր գործերը, 7-րդ օրը քո Տեր Աստծո շաբաթ օրն է։ Շաբաթը հանգիստ է նշանակում։ Այդ օրը դու ոչ մի գործ չպիտի անես, ոչ էլ քո տղան ու քո աղջիկը, և այդպես թվարկում է, թե ինչ պետք է չանել այդ օրը, և ասում է պատճառը, որովհետև Տեր Աստված 6 օրում ստեղծեց երկինքն ու երկիրը, այսինքն այս պատվիրանը ցույց է տալիս, որ Տիրոջ զորությունը ով է Տերը և ինչի համար է սրբվել այն, քանի որ նա արարիչն է, այս պատվիրանը հենց երկրպագություն է ցույց տալիս։ Այս պատվիրանի միջոցով ենք հասկանում երկրպագության ճիշտ իմաստը ինչպես են երկրպագում, այսինքն հեղինակությունն է Աստված, ինքը արարիչն է։ Շարունակում է. ծովն ու այն ամենը, ինչ դրանց մեջ է, իսկ 7-րդ օրը հանգստացավ, այսինքն այս օրը սրբեց, որպես հանգստի օր դարձրեց։ Շարունակելով. դրա համար էլ Տերը նորնեց 7-րդ օրը և այն սուրբ հռչակեց, այսինքն մենք հասկանում ենք, որ սա եղել է աշխարհի սկզբում, աշխարհի մոլորակի 7-րդ օրը ստեղծման պահից, ոչ թե դա միայն նախատեսված էր հրեաների համար, սխալ է հրեաների համար միայն մտածել։ Հաջորդ համարը կարելի է մեջբերել Եսայի մարգարեության 56-րդ գլխի 2-րդ համարը. Երանի այն մարդուն, որ կանի այդ, և նրան, որ հավատարիմ կմնայի դրան, կպահի իմ շաբաթներն ու չի պղծի, և իր ձեռքը հետ կքաշի աներևություն անելուց։ Այսինքն շաբաթ օրը, եթե մարդ պղծում է, մեղք է գործում, այսինքն սա անօրենություն է, պարզ ցույց է տալիս պատվիրան, այսինքն շաբաթ օրը ոչ պակաս պատվիրան է, քան օրինակ չսպանելը, չքողանալը և այլ պատվիրաններ։ Եսայի մարգարեության հաջորդ հատվածը, որը 66-րդ գլխում է, ասում է. Եվ այնպես պիտի լինի, որ ամսից ամիս և շաբաթից շաբաթ յուրաքանչյուր այց պիտի գա Երուսաղեմում իմ առաջ երկրպագելու, ասում է Տեր Աստվածը։ Ահա ևս մեկ փաստ, որ շաբաթ օրը դա Աստծո համար կարևոր օր է և այն Աստծո կնիքն է։ Իսկ որպես ապացույց հիմա կասեմ, թե ինչպես է շաբաթ օրը մարդու կնիքը, ճիշտ Աստծո կնիքը մարդկանց մեջ, այսինքն նշան է, որ Աստծո ժողովուրդն են, քանի որ ում երկրպագում ես, նրան էլ պատկանում ես։ Ահա որպես փաստ, որ շաբաթը Աստծո նշանն է մարդու և Աստծո միջև։ Եզեկիել 20-րդ գլուխ 12-րդ համար. Շաբաթ օրերս էլ տվեցի նրանց, որպեսզի նշան լինին իմ ու նրանց միջև, և որպեսզի նրանք իմանան, որ ես եմ Տերը, որ սրբագործում եմ նրանց։ Հաջորդը նույն գլխի 20-րդ համարը. Ես եմ ձեր Տեր Աստվածը, իմ հրամաններով շարժվեցեք, իմ օրենքները պահեցեք և գործադրեցեք դրանք։ Շաբաթները սուրբ պահեցեք, և դա նշան կլինի իմ ու ձեր միջև։ Սրանք այն փաստերն էին հին կտակարանից, որ շաբաթ օրը Աստծո կնիքն է։ Կնիքն ու նշանը նույն բառերն են, որոնք նաև գալիս են բնագիր Աստվածաշնչից, հին հրեաերենից, սակայն այստեղ խնդիրը ոչ թե հին կտակարանից է, դա փաստ է, բոլորը գիտեն, որ շաբաթ օրն է, կամ հնարավոր ոչ բոլորը գիտեն, սակայն եթե կարդան կհասկանան, որ շաբաթ օրն է Աստծո նշանը հին կտակարանից, սակայն այսօրվա նոր կտակարանի մեկնաբանողները և շատ թվով քրիստոնյաներ երկու խմբի են բաժանված, այլ 3 շաբաթ պահողները, երկրորդը նրանք են, որոնք ասում են շաբաթ օրը կարող է լինել ամեն օր և շաբաթը պետք է հասկանալ գլոբալ, այսինքն մեծ մասշտաբով Աստծո հանգստի մեջ մտնելը, իսկ երրորդ խումբը, երևի որոնք ավելի շատն են կամ մեծամասնությունը, ասում են, որ կիրակին է պետք պահել, քանի որ Տերը այդ օրը հարություն առավ կամ շաբաթը փոխվել է կիրակիով, սակայն մենք այդպիսի բան չենք գտնում Աստվածաշնչում։ Սակայն գտնում ենք Աստվածաշնչում շատ համարներ։ Նրանք շատ դեպքերում մեջ են բերում այսպիսի համարներ, որոնցից մեկը հիմա կարդանք այսպիսի համարներից մեկը, որը Հիսուսն է ասել։ Մարկոս 2-րդ գլուխ 27-րդ համար. Եվ ասաց նրանց. շաբաթ օրը մարդու համար է և ոչ թե մարդը շաբաթ օրվայի համար, ապա ուրեմն մարդի որդին Տերն է և շաբաթ օրվայի։
Այս համարում չկա ինչ-որ շաբաթի ժխտում կամ ինչ-որ հակասություն, պարզ գրված է, որ շաբաթ օրը ստեղծվել է մարդու համար, ինչի, որպեսզի մարդը հանգստանա իր գործերից եւ հոգեվոր եւ ֆիզիկական եւ տրվի Աստծուն երկրպագությամբ, այսինքն այս օրը մարդ պետք է հանգստանա իր աշխարհի գործերից, սովորելուց սկսած եւ այն գործերը, որը հիմնական ամեն օր է անում։ 5 տական ժամանակ նույնիսկ ուրբաթ օրներին նախապատրաստում ճաշը, որպեսզի հաջորդ օրը գործ չունենան ճաշը սարքելը, այսինքն այն ժամանակ երեկոյան մոտ ժամը 8-ին, այսինքն մթնշաղից սկսվում էր օրը փոխվել դեպի շաբաթ օր։ Հիմա էլ կան քրիստոնյաներ, որ այդպես են պահում, ուրեմն այսօրը պետք է այլ աշխատանք չանեն, միայն հոգևոր աշխատանք, այսինքն երկրպագություն կամ բարի գործեր, որոնք Աստծուն փառք էին բերում։ Օրինակ տարբեր բարի գործեր կան, չգիտեմ։ Եվ այս համարը ցույց է տալիս, որ Հիսուսն է շաբաթ օրվա Տերը, քանի որ եթե մենք ընդունում ենք Հիսուսին Աստված, ուրեմն շաբաթ օրը եւ նա է իշխում։ Հաջորդ համարը, որը մարդկանց շփոթեցնում է, Մատթեոս 12-րդ գլխի 11-ից 12-րդ համարներն են։ Այստեղ այսպիսի խոսք է գնում. Շաբաթ օրը թույլատրելի է բժշկել, որպեսզի նրան ապստամբեն, այսինքն հարց են տալիս Քրիստոսին, եւ նա ասաց նրանց. ով է ձեզնից այն մարդը, որ մի ոչխար ունենայի, եւ դա շաբաթ օրն ընկնի փոսի մեջ, եւ միթե չի բռնի ու վերհանի այն։ Այսինքն, եթե շաբաթ օրը այդ օրով ինչ-որ փորձանք էր լինում կենդանու հետ կապված, մարդիկ գնում են եւ կենդանուն օգնում էին, որտեղ կենդանին իրենց ապրոստի միջոցներ, իսկ արդ մարդը ոչխարից որքան եւս առավել է, ապա ուրեմն պետք է շաբաթ օրը բարիք գործել։ Այսինքն, երբ որ մարդիկ իրենց կենդանիներին ավելի իրենց եկամտի աղբյուրը ավելի բարձր են դասում, ավելի շատ օգուտ ունեն, ընկնում են իրենց եկամտի աղբյուրները ետևից եւ օգնում են, այսինքն շաբաթ օրը գնում են եւ կենդանուն ազատում փորձանքից, Քրիստոսն ասում է, բա մարդ ավելի թանկ է կենդանուց։ Այսինքն շաբաթ օրը մարդ բժշկելը դա շաբաթի խախտում չէ։ Նա այսպես է ասում իր արարքը։ Այսպեսով այստեղ նույնպես չկա հակասություն։ Հիսուսը չասեց շաբաթ օրին ճուզես արա, ասում է շաբաթ օրը բարիք կարելի պետք է գործել։ Ոչ թե կարելի, այլ պետք է, բայց նա չի խոսում այլ աշխարհի գործերի մասին։ Հաջորդը Հովհաննես 5-րդ գլուխ 16-րդ համար։ Եվ հրեաները Հիսուսին հալածում էին նրա համար, որ շաբաթ օրով էր անում այդ բաները, այսինքն բարի գործերը, մարդկանց բժշկելը։ Սակայն Հիսուս պատասխանեց նրանց եւ ասաց. Իմ հայրը մինչև այժմ գործում է, ուրեմն ես եւս գործում եմ։ Դրա համար հրեաները առավել եւս ուզում էին նրան սպանել, որտեվ չէր պահում շաբաթը։ Այստեղ մի պահ կանգ առնենք։ Աստվածաշնչում տարբեր տեղեր Հիսուսին տարբեր բաներ էր մեղադրվում, այն որ նա սատանայից է կամ ստախոս է, ինչ պետք է նրանց ասածները 5 վեր ունենք։ Մենք գիտենք, որ նրանք են խափում եւ նրանց սխալ կարծիքներ հрьяաների։ Այստեղ նույնպես սա ոչ թե փաստ է ցույց տալիս, որ նա չէր պահում շաբաթը, այստեղ գրված, այլ սա իրենց մեղադրանքն է։ Այստեղ նաեւ շարունակվում է, այլ նաեւ Աստծուն կոչում էր իր հայրը։ Ինչ սխալ էր անում, իհարկե ճիշտ էր անում։ Այսինքն այստեղ հрьяաների մեղադրանքն է գրած, ոչ թե իբր նա շաբաթ օրը գործում էր եւ իսկապես խախտում էր։ Հрьяաները այն ժամանակ շատ էին շաբաթ օրվա գործը ծանրացրել։ Նույնիսկ կար մղոնաչափ, թե որքան պետք է քայլեն, այսինքն շաբաթ օրը ծանրացրել են եւ մարդկանց վրա բեռ էր։ Քրիստոսը այսպիսով մաքրում է պատվիրանը մարդկանց ավանդույթներից եւ ասում է, որ բարիք կարող են գործել հենց այս օրը։ Շաբաթ օրվա դա մի մասն է։ Իսկ որ նա ասում է, թե հայրս մինչև հիմա գործում է, ուրեմն ես եւս գործում եմ, դա չի նշանակում, որ Աստված ասել է շաբաթ օրը այլևս մի պայք, ոչ։ Այսինքն հայրը սկզբից մինչև հիմա գործում է։ Հայրը այն ուժն է, արարիչը, որի միջոցով է այս աշխարհը։ Առանց Աստծո աշխարհը գոյություն ունենալ չի կարող։ Առանց Աստծո աշխարհում կյանք չի լինի։ Դրա համար ասում, մինչև հիմա այժմ գործում է։ Տերը ամեն օր գործում է մեր հետ, ամեն օր կանչում է մարդկանց դեպի իր սուրբ բնակարանը, որպեսզի մարդիկ հեռանան մեղքից։ Եվ Հիսուսը, եթե ասում է ես ու հայրը մեկ ենք, այսինքն նա եւս գործում է։ Այստեղ հոգևոր աշխատանքի մասին է խոսքը։ Հաջորդ համարը, որ կուզենայի խոսել, որ մարդիկ այստեղից են սկսում նաև շաբաթ օրվա մասին կասկածել, գրված է Եբրայեցիների ուղղված նամակի 4 գլխի 7-րդ համարում, դարձյալ նա մի ուրիշ օր է սահմանում, այս օրը,
երկար ժամանակ հետո ասում է, ինչ որ Դավիթի բերանով ասվել է ավելի առաջ։ Այստեղ գրված այսօրը խոսքն հենց այսօրվա մասին է, երբ որ դուք լսում եք Աստծո ձայնը եւ նա կանչում է ձեզ դեպի իր թագավորություն, դեպի ապաշխարություն։ Շատ մարդիկ այս ուրիշ ձև են մեկնաբանում, որպեսզի ամբողջ տեքստը ես այստեղ չդնեի եւ բոլորը այդպես չկարդամ, կարող եք դուք կարդալ Եբրայեցի ընդհանուր կոնտեքստը գրված է. Իսկ մենք, որ հավատացինք, մտնելու ենք այդ հանգստի մեջ, ինչպես որ նա ասեց, ինչպես երդվեցին բարկության մեջ ասելով, թե չպիտի մտնեն իմ հանգստի մեջ, թեև նրանց գործերը աշխարհի սկզբից կատարված էին, քանզի միտեղ 7-րդ օրվա մասին այսպես է ասված. Եվ հանգստացավ Աստված 7-րդ օր իր բոլոր գործերից, շարունակում է 5-րդ համարում, եւ այստեղ դարձյալ ասում է, թե չպիտի մտնեն իմ հանգստի մեջ, այսինքն նա շուտվանից է հանգստացել Տերը դեռ 7-րդ օրը, եւ հիմա ասում է իմ հանգստի մեջ չեն մտնելու։ Եվ արդ քանի որ ոմանց արգելվել էր մտնել նրա մեջ եւ նրանք էլ որոնց նախապես ավետվել էր չմտան անհանձնության պատճառով։ Դարձյալ նա մի ուրիշ օր է սահմանում, այսօրը։ Այստեղ շեշտված է այսօրը։ Տվյալ բան կարող է լինել հենց այդ օրը, երբ որ առաքյալը գրում էր այս նամակը եկեղեցուն եբրայեցիների, այն եբրայեցիներին ուղված նամակում, այնպես էլ հենց այս օրը, որը դուք հիմա լսում եք։ Երկար ժամանակ հետո շարունակում է, ասում է, ինչ որ Դավիթի բերանով ասվել էր ավելի առաջ։ Այսօր եթե նրա ձայնը լսեք, մի կարծրացրեք ձեր սրտը, այստեղ պարզ ասում է, թե որ օրվա մասին է, ոչ թե 7-րդ օրը փոխվել է եւ մի ուրիշ օր է սահմանում, այստեղ ապաշխարության մասին է կանչվում, քանի որ Աստծո հանգստի մեջ մտնելը բացի շաբաթ օրից նշանակում է մտնել Աստծո հանգստի մեջ։ Ինչ է խորհրդանշում մկրտությունը։ Բոլորս գիտենք, որ մկրտությունը կարևոր է։ Դա Քրիստոսն է ասում, որ ջրից ծնված չլինի, չի մտնի Աստծո թագավորություն։ Մկրտությունը ապաշխարության նշան է։ Այնպես է շաբաթ օրը այն նշան է, որով մենք փրկվում ենք փրկության։ Շնորհակալ գիտենք, որ փրկվում ենք Հիսուսի արյամբ։ Այստեղ ասվելով այսօր եթե նրա ձայնը լսեք, մի կարծրացրեք ձեր սրտերը, Դավիթը նույնպես ուզում է ասել այն օրը, որը երբ լսում ենք մենք Աստծո ձայնը։ Շարունակում է, որտեվ եթե Հեսուն նրանց հանգիստ տված լիներ, այսինքն Հեսուն եթե նրանց հանգիստ օր էր տվել, վերջնական, հավիտենական, ասում է, ապա դրանից հետո Աստված ուրիշ օրվա մասին չէր խոսի։ Այսինքն, եթե այն ժամանակ եղած էր փրկությունը, այսինքն Հեսուի այդ օրվանից, այլ այս օրվա մասին չէր լինի խոսքը։ Ապաշխարությունը միշտ էլ կարիք կա մարդու համար, այսինքն այստեղ ապաշխարության մասին է խոսքը։ Այսպիսով մենք հասկացանք, որ շաբաթ օրը ոչ Քրիստոսն է փոխել, ոչ առաքյալները, իսկ որպես փաստ կարող եք նայել իմ օրենքը անփոփոխ է տեսալովակը, որտեղ ներկայացնում եմ, թե որ Աստծո օրենքը անփոփոխ է նաև նոր կտակարանում, դրանցից մի համար կարող ենք մեջ բերել, որտեղ Քրիստոսը ասում էր լեռան քարոզի ժամանակ, մի կարծեք, թե օրենքը կամ մարգարեներին ջնջելու եկա, չեկա ջնջելու, այլ լրացնելու։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, մինչև որ երկինքն ու երկիրը անցնեն, մի հովտ, իսկ որ մի նշանախեց է, օրենքից եւ մարգարեներից չի անցնել, մինչև որ այս բոլորը կատարվի։ Այսինքն Քրիստոսը չի եկել, պարզ ասում է, նա չի եկել օրենքը հանելու կամ խախտելու, այլ լրացնելու, քանի որ մարդիկ օրենքը հասկանում են միայն բառացի։ Կարող եք այս Մատթեոսի գիրքը կարդալ եւ հասկանալ։ Օրինակ, պետք չէ հասկանալ մի սպանիրը միայն բառից բուն սպանելու մեջ, այլ նաեւ դրան գումարած մտքը մատելությամբ։ Այսինքն Քրիստոսը պատվիրանը ավելի ընդլայնեց, ավելի լրացրեց, ոչ թե այն փոխեց։ Պարզ ասում է, ով որ այս պատվիրանքներից փոքրից անգամ մի բանը կջնջի եւ մարդկանց այդպես կկուսուցանի, երկինքի արքայության մեջ փոքր պիտի համարվի։ Այսինքն պատվիրանից ոչ մի բան չի փոխվել, պարզ գրված է։ Իսկ հիմա նոր կտակարանյան համարներ, երբ որ առաքյալները նույնիսկ քարոզում էին հենց շաբաթ օրը, Գործք 13-րդ գլուխ 42-ից 44 համարները, այստեղ խոսում է հրեաների մասին, նաև հրեաներին քարոզելու, նաև հեթանոսների ընդհանրապես այս համարներում եւ գրված է, այստեղ որ բոլորը չկարդամ 44 համար, եւ երբ հաջորդ շաբաթ օրը եկավ, գրեթե ամբողջ քաղաքը հավաքվեց Աստծո խոսքը լսելու, քանի որ այստեղ նախորդ տողերում գրված էր, որ շատերը գնում էին Պողոսի եւ Բարնաբասի հետևից, որոնք խոսում էին նրանց հետ եւ համոզում նրանց, որ շարունակեն Աստծո շնորհի մեջ մնալ եւ շաբաթ օրը կրկին գալիս են։
Դե եթե այդպես լիներ, թող շաբաթ օրը չկային, ուրիշ օր գային։ Այստեղ շեշտում է շաբաթ օրը։ Չնայած որ շատերը կարող են ասել հրեային դրա համար էին այդպես։ Կան նաև եղել են նաև հեթանոսներ, որոնք նույնպես եղել են, այս հաջորդ համարներում հեսա կտեսնեք։ Հաջորդը Գործք 13-րդ գլուխ, նույն գլխի 14-րդ համարը, ավելի հետ որ գնանք, խոսվում է Պերգեից եկան Պիսիդեան Անտիոք քաղաք եւ շաբաթ օրը ժողովարան մտնելով նստեցին։ Եվ օրենքի եւ մարգարեների ընթերցումից հետո ժողովարանի պետերը նրանց մոտ մեկին ուղարկեցին։ Այսինքն այստեղ խոսվում էր օրենքների մարգարեներին էին ընթերցում շաբաթ օրը, ինչպես սովորություն կար։ Կարող են գալ այլ օր, եթե ասենք կարիք չեղներ շաբաթ օրվա կամ շաբաթ օրը պետք չէր պահել, ապա ինչու են հենց շաբաթ օրը գալի ժողովարան։ Հնարավոր է, որ ուղղակի էին գալիս շաբաթ օրը, սակայն փաստ է, որ շաբաթ օրն էին գալիս։ Հաջորդը Գործք 16-րդ գլխի 13-րդ համարը, շաբաթ օրը քաղաքից դուրս ելանք դեպի գետափ, ուր հրեաները սովոր էին աղոթք անել, եւ նստած խոսում էին հավաքված կանանց հետ։ Հաջորդը Գործք 17-րդ գլուխ 2-րդ համար։ Եվ Ամփիպիպոլիս եւ Ապողոնիա քաղաքների միջով անցնելով եկան Թեսաղոնիկե, ուր հրեաների ժողովարան կար, եւ ըստ իր սովորության Պողոսը մտավ նրանց մոտ, տեսեք, այստեղ ասում է Պողոսի սովորության պես, բայց արդեն Պողոսը ոչ թե հրեա էր, այլ քրիստոնյա, եւ 3 շաբաթ օրեր, մեկ էլ չէ, արդեն 3 շաբաթ օր նրանց հետ խոսեց գրքերից։ Հաջորդը Գործք 18-րդ գլուխ 4-րդ համարը, կարդանք. Նա ամեն շաբաթ օր քարոզում էր ժողովարանում եւ համոզում հրեաներին ու հեթանոսներին։ Տեսեք, ասում է նախ ամեն շաբաթ օր եւ երկրորդ։ Միայն հրեաների համար չէր, նաեւ հեթանոսների։ Հետո ասել հեթանոսների համար Կիրակի օրն էր քարոզում։ Այսպիսով մենք հասկացանք, որ շաբաթ օրը դա ոչ թե այլևս կարիք չկա պահելու, այլ հակառակը։ Քրիստոսն ասում էր, որ օրենքը չի փոխվել։ Շարունակում է օրենքը մնալ, սակայն չենք մոռանում, որ չենք պահում միայն 4 օրենքը, այլ խնդրում ենք Աստծուց, որպեսզի Աստված նորոգի մեր սրտերը, քանի որ եթե Աստված իր պատվիրանները, դա գրված է Աստվածաշնչում, չդնի մեր սրտերի մեջ, մենք սրտով չենք կարող այն պահել։ Այսինքն ստիպողաբար չի լինում, այլ պետք է Աստծո սերը ունենանք մեր մեջ եւ Քրիստոսին թողնենք, որպեսզի նա մեր սիրտը մաքրի, որպեսզի կարողանանք պահել իր պատվիրանները։ Ահա եւ ապացույց, որ շաբաթ օրը դա Աստծո կնիքն է։